Մարտի 30-ին Գյումրիի համայնքապետի ընտրություն է տեղի ունենալու։ Ընտրություններին իրենց թեկնածություն են առաջադրել «Ապրելու երկիր» կուսակցություններից Կարեն Մալխասյանը, Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունից Արտյոմ Ղարաղազարյանը, Եվրադաշինք կուսակցությունների դաշինքից Լևոն Բարսեղյանը, «Իմ հզոր համայնքը» կուսակցությունից Ռուբեն Մխիթարյանը, «Մայր Հայաստան» կուսակցությունների դաշինքից Կարեն Սիմոնյանը, «Մեր քաղաքը» կուսակցությունների դաշինքից Մարտուն Գրիգորյանը, «Քաղաքացիական պայմանագիր» կուսակցությունից Սարիկ Մինասյանը, Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունից Արտյոմ Թումանյանը, Հայաստանի կոմունիստական կուսակցությունից Վարդան Ղուկասյանը։ «Արմլուր» լրատվականը եղել է Գյումրիում՝ պարզելու, թե ում են պատրաստվում որպես քաղաքապետ ընտրել գյումրեցիները։ Վարդան Ղուկասյան, Ռուբեն Մխիթարյան, Սարիկ Մինասյան։ Լավ եղեք։ Բոլորին էլ կընտրեմ։ Սաղն էլ լավ։ Վարդանին ում ստեղ էլ մու գիտենք մենք։ Վարդան Ղուկասյանին։ Այո, ինչու, ինչ։ Քաղաքը ինքը սարքեց։ Եղավ։ Էս քաղաք էդտեղեն է սարքի։ Ով չգիտե քաղաք, սաղ է գիտեն։ Բոլորը Վարդան Ղուկասյանն են Ես ընտրում։ Բոլորի տեղը չեմ խոսա, ես մենակ իմ տեղս խոսամ։ Ուրիշ տեղը չեմ կարնա խոսալ։ Սարիկն է։ Ես չեմ մասնակցում ընտրություններին, Ռուսաստանի քաղաքացի եմ։ Իսկ ընտանիքում քննարկում եք, օրինակ, ում կարելի է թեկնածուներից ում կարելի է ձայն տալ։ Այդ կարելիով չեմ կարող ասել։ Երևի սպասենք ընտրությունների ավարտին, արդեն պարզ կլինի, էլի։ Տեղաց չենք։ Մենք Արցախից ենք։ Շտաբում ենք։ Վարդան Ղուկասյան։ Ինչի։ Մեր քաղաքապետն է, որովհետև ինքը։ Գոհ եք իր աշխատանքից։ Շատ, շատ։ Նայեք, կռուգում նայեք, տեսեք։ Ունեք ձեր նախընտրելի թեկնածուն դեռ։ Ձեզ։ Գաղտնիք է։ Բայց ունեք արդեն Այո, թեկնածու։ ունենք։ Իշխանություն թե ընդդիմություն։ Չենք ասի։ Էդ էլ է գաղտնիք։ Այո, Վարդան Ղուկասյանին եմ ընտրելու։ Ինչու։ Դե, որովհետև Վարդան Ղուկասյանից բացի մնացածը բոլորը վառելու բան է։ Մանավանդ ԿՊ-ականները։ Ամենաճիշտ թեկնածուն Վարդան Ղուկասյանն է։ Գաղտնիք է, թող մնա իմ մեջս։ Ընդդիմություն, իշխանություն։ Իշխանություն։ Ով ինչ կուզե խոսա։ Մարդ պիտի մեջ չեմ երկար մտածե։ Մի քանի տարվա մեջ փայտիկ չկար, որ սպես զարգեր ու մենք պալատների մեջ, ես օրվա դրությամբ տնակի մեջ կապրիմ։ Ես եկել եմ, որ տեսնեմ, ինչ կսե մեջ հենց քաղաքապետը։ Դե ծրագրերին դեռևս լիովին չեմ տիրապետում, թե ինչ ծրագրեր ունեն, տեսնենք, ընթացքում կորոշենք։ Ճիշտն ասած, ես էստեղի քաղաքացի չեմ, չեմ կարող պատասխանել ձեր հարցերին։